մղումներ ունի իշխանությունը այսօր Մայր Աթոռի հետ կապված։ Հետևաբար այդ եւ սոլիդարությունը Մայր Աթոռի հետ կապված եւ նրա թիկունքին լինելը որպես ինստիտուտ, հա, այդ ամեն ինչը այսօրվա մեջ խտացած պարփակված է իր էությամբ։ Պարոն Բեքարյան, վերադառնալով առկա մարտահրավերներին Հայաստանի Հանրապետության, Իսրայել-Իրան հակամարտությունը, Ամերիկայի ներգրավումը, պարզ է, որ ավելի մեծացնում է ռիսկերը նաև Հայաստանի Հանրապետության համար։ Ինչպես պիտի դիրքորոշվի այսօր մեր պետությունը և ի վիճակի է արդյոք ճկուն քաղաքականություն դրսևորել։ Տեսեք, մենք մարտահրավերների բավականին լուրջ, բավականին խտացող և զարգացող պրոբլեմ ունենք։ Այդ թվում նույն կապված Իրան-Իսրայել հակամարտության հետ և ձեր ասած Միացյալ Նահանգների մուտք գործելու հետ, արդեն փաստացի գործողությանը մասնակցելու հետ, գիտեք, բանաձևը շատ պարզ է։ Ուրեմն Իրանի ցանկացած, Իրանի Իսլամական Հանրապետության ցանկացած թուլացում, նրա ցանկացած խնդիր, նրա հետ կապված ցանկացած ֆորս-մաժորային իրավիճակ, որի մեջ հիմա ինքը գտնվում է, դա որևէ կերպ Հայաստանի Հանրապետության շահերից չի կարա բխի, եթե չասեմ միանշանակ ընդհակառակը։ Այսինքն այս ընկալումը պետք է ունենալ։ Հիմա որքանով է այսօր գործող իշխանությունը այս մարտահրավերներին ադեկվատ, ինձ թվում է այդ հարցի պատասխանը պարփակված է այն ամենաթարմ ձեռագրի եւ գործողությունների մեջ, ինչ իշխանությունը անում է։ Այս իրավիճակում, երբ անվտանգային բազում խնդիրներ դիմաց են ու աճում են, մենք ականատեսն ենք Էջմիածնին նետված, Մայր Աթոռին նետված, ուրեմն այդ, չգիտեմ, ինչ բառ օգտագործեմ, պատերազմի դրոշին, կամ օրինակ նույն Սամվել Կարապետյանի, հա, բարերար այդ կարգի ներդրում ունեցող իր սեփական երկրի համար նրա հետ կապված գործընթացին։ Այսինքն, այս այնքան հստակ ցույց է տալիս այդ ադեկվատության չգոյությունը որպես այդպիսին, էլ չեմ ասում, լրիվ ուրիշ խնդիր է, ինչ շահեր եւ ինչ նպատակով սպասարկելու հարցերը։ Այսինքն, սա էր իր հերթին վերադիր։ Շնորհակալություն։ Եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից։